Արծվի Անդրանիկի Չոբանյան։ Ծնվել է 2001 թվականի նոյեմբերի 27-ին Կոտայքի մարզի Զորավան գյուղում։ Եղել է տանավակը, ուներ քույր եւ եղբայր։ Սովորել է Զորավանի միջնակարգ դպրոցում մինչեւ 6-րդ դասարան։ Այնուհետև տեղափոխվել է Եղվարդ եւ ուսումը շարունակել թիվ 2 միջնակարգ դպրոցում։ Դպրոցն ավարտելուց հետո ընդունվել է արհեստագործական ուսումնարանի խոհարարական բաժին։ Համատեղ գնացել է վարորդական դասերի եւ ստացել վարորդական իրավունք։ 2020 թվականի հունվարի 17-ին զորակոչվել է բանակ։ Ծառայել է Արցախի Արալյար կոչվող զորամասում։ Եղել է վարորդ։ Ծառայության ժամանակ ստացել է բազմաթիվ շնորհակալագրեր։ 9 ամսվա ծառայողը, երբ սկսվեց չարաբաստիկ պատերազմը։ Սեպտեմբերի 25-ից ստագնապով բարձրացրել են Ջաբրայլի դիրքեր։ Կռվել է Ջաբրայլում, Հադրութում, Հորադիզում։ Հոկտեմբերի 7-ին զինակից ընկերոջ փոխարեն գնացել է հատուկ առաջադրանքի Քենթ Հորադիզ ուղությամբ։ Երկար ժամանակ համարվել է անհետ կորած։ Հուղարկավորել են հունվարի 29-ին Եռաբլուրում։